Հացիկի 50 տարվա վաղեմության ջրագծերը փոխում նորն են կառուցում։ Ծրագիրն իրականացվում է պետության եւ համայնքի համաֆինանսավորմամբ։ Աշխատանքներն արդեն վերջնական փուլում է։ Տեղադրվել է մոտ 16000 գծամետր խողովակաշար, որից 11000-ը գլխավոր ջրատարն է, մյուս հատվածը ներտնային միացումները։ 39 հատ դիտավորեր ենք տեղադրել, որ դից որ կարգավորում է ամբողջ ցանցը։ Բոլորը ասել են գյուղապետարանի աշտակիցներին, նրանք կազմակերպել են ջրամատակարարման հարցը իրենց վրա է։ Գյուղը նորմալ ջուր ունի։ Մյուսք 3 հարգերի շենքեր կան, դեռ երրորդ հարկ ջուր է բարձանում այս պահին։ Առաջ մենակ պատվալներում է ջուր եղել։ Արատյան դաշտավայրում ստորգետնյա սառեցման գոտին 70 սանտիմետր է։ Փորխողովակները գետնի տակ երկար ծառայեն, կոռոզիայի չենթարկվեն եւ չվնասվեն, դրանք այժմ ավելի խորն են տեղադրվում։ Իրականացում եմ 20 մետր խորության վրա, 10 սանտիմետր ավազի շերտն պաշտպանում, դրանից հետո խողովակ դնելուց հետո 30 սանտիմետր իրականացում ավազի շերտի պաշտպանի շերտը։ Դրանից հետո իրականացում եմ հտացում շեբենի շերտը 10 սանտիմետր, 5 սանտիմետր ասֆալտ։ Ավելի քան 600 տնային տնտեսություն արդեն միացել է համակարգին։ Հացիկցիները ծորակից հոսող արտիզյանից չեն օգտվել։ Տասնյակ տարիներ խմելու ջուրը գնել են շրջիկ մեքենաներից։ Հույս ունեն նոր խողովակաշարով վերջապես մաքուր ջուր կստանան։ Մենք փողով առնում ենք լիտրը 10 դրամ։ Բերում են ամեն օր ցիստերները, ժողովուրդը արդեն այդ ջրին սովորել է։ Ասենք կամպոտ ենք անում, կամ ասենք ճաշ ենք եփում, կամ ինչ-որ, մենք բոլոր այդ թալինի ջրով է։ Սա եթե գոնե ջրաչափ չդնեն։ Այն գյուղերում, որտեղ ջրի կառավարումն իրականացնելու է ոչ թե վիոլա ջուրը, այլ համայնքը, ջրաչափ չի տեղադրվելու։ Հացիկը եւս այդ գյուղերի շարքում է, իսկ վարձավճարները կգանձեն տան անդամների թվով։ Սիմվոլիկ գումարներ են այստեղ հավաքագրվում, որովհետև նպատակը այն է, որ տնային տնտեսությունների ծավալը մեծ է, հիմնական տնային տնտեսությունները զբաղվում են նաև անասնապահությամբ, եւ այլ ընտրանքային ջրամատակարում այս պահին տնտեսություններին ապահովել հնարավոր չի, իսկ անասնապահության զուգահեռ, եթե ջրաչափով մենք ջուր տանք բնակիչներին, այստեղ հսկայական պարտքեր եւ հսկայական ծախսեր ու բնակիչների համար հսկայական անհարմարություններ կառաջանան։ Հացիկում նաև արտիզյան հորեն են արդիականացվելու, էներգախնայող պոմպեր կտեղադրվեն։ Դա հնարավորություն կտա ոչ միայն ջուր մատակարարել երկար գրաֆիկով, այլև խնայված էներգիայի հաշվին գումար տնտեսել։ Ջրամատակարարման ցանցի արդիականացման ծրագրերից ամենախոշորն է սուբվենցիոն ծրագրերով։ Նախորդ տարի մենք ամբողջովին փոխել ենք Համենքի, Լենուղի եւ Այգեվան գյուղերի խմելու ջրի ջրամատակարարման համակարգը, եւ արդեն 2024 թվականի ընթացքում մեր վերջին գյուղի Արաքսի խմելու ջրի համակարգը կփոխենք, եւ այսպիսով բոլոր այն գյուղերը, որտեղ խմելու ջրի համակարգի սպասարկումը հանձնված է Համենքում, մենք այնտեղ կունենանք 100%-անոց արդիականացված ջրամատակարարման ցանց։ Միջև տարեվերջ կավարտվի նաև Հացիկի քանդված փողոցների ասֆալտ-բետոնե ծածկի վերականգնումը, որը եւս մշտապես համայնքի առաջնային խնդիրների շարքում է եղել։ Հայկ Հուշասլանյան, Հայկ Պետրոսյան, Լուրեր։